Այսօր ես, ընկերներս եւ փոքրիկ Նաոմին գնում ենք Disneyland եւ մեկ օրով տեղափոխվում մանկություն։ Մեզ սպասվում են հավես ատրակցիոններ, լիքը համեղ Disneyland-յան ուտելիքներ, անսահման ծիծաղ ու անմոռանալի էմոցիաներ։ Վստահ եմ, հատկապես Նաոմիի հետ այսօր օրը լինելու է ավելի կախարդական ու անմոռանալի։ Մի խոսքով, տեսնենք ինչպիսի արկածներ է մեզ այսօր սպասվում Disneyland-ում։ Գնացինք։ Ուր ենք այսօր գնում, ուր ենք գնում, դե ասա, ուր ենք գնում։ Disneyland։ Արդեն մուտքի մոտ ենք, գնում ենք Disneyland։ Դու գալիս ես։ Որն ենք նստելու առաջինը։ Հասկացա ես քեզ։ Լթխի տենամ ինչքան ուժեղ ես։ Օ! Հələ մի հատ էլ։ Ոխ, ձեռս, անխիղճ ես դու։ Ախ, մի քաշի ականջս, ախ։ Ծանոթացեք Disneyland-ի վերելակների կոճակների հետ։ Այո, Disneyland-ի նույնիսկ վերելակների կոճակները իրենց մուլտիկի հերոսներով է։ Ողջույն, Էդուարդ։ Ես ձեզ հնդկահավի ոտքեր պատիվ կտամ։ Ի դեպ, Disney-ը հայտնի է իր մեծ հնդկահավի բուդիկներով։ Դուք չեք պատկերացնի ինչ համով է Disneyland-ի հնդկահավի բդերը։ Էնովա եկել, Էնովա եկել, Էնովա եկել։ Մեզ միացավ Ռաֆայելը։ Գնում ենք, մտնում ենք Disney արդեն։ Ա, շատ լավն է։ Ֆլորա է անունը։ Շատ եմ սիրում այս երկու եղբորը։ Միշտ այսպես սիրալիր են իրար հանդեպ, իրար շատ են սիրում։ Այսպես պետք է լինեն եղբայրները։ Օրինակ վերցրեք այս երկու եղբայրներից։ Էս ինչ մեկի է եկել։ Էս ինչ մեկի է եկել։ Մինչև ներս մտնելը մեզ այստեղ ստուգում են, որ հանկարծ հետներս վտանգավոր բաներ չտանենք։ Քո մոտը դանակ չունես։ Չէ՞, հաստատ։ Всё, ուրեմն կարաս ներս մտնես։ Disneyland-ը այնքան մեծ է, որ հիմա պետք է նստենք այսենց ավտոբուս, ու այս ավտոբուսը մեզ տանի հասցնի մուտքի մոտ։ Մի խոսքով գնում գնում տեղ չենք հասնում։ Գնացեք, անցեք, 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 անցեք։ Շուտ բան անենք։ Առողջություն ձեզ։ Ինչ ես տենց նայում ինձ։ Ոնց եմ ուտելու, արա կուլ եմ տալու այդ հնդկահավի բուդի է, շնչելու եմ։ Ատամդ կպտում է ոսկորին, սենց մի քիչ ջիլոտ, այդի եմ շատ։ Գնացեք, գնացեք, դուրս, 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 բոլորը դուրս։ Վերջապես երկար ճանապարհ գալուց հետո մենք արդեն մուտքի մոտ ենք։ Տզեց, խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, աշխարհի բոլոր Disneyland-ներում այս տեսարանն է բացվում հենց մուտքի մոտ։ Ամբողջովին ծաղիկներով Միկի Մաուսն է սարքած։ Նաոմի, հավատում ես, մենք արդեն ներսում ենք։ Мы здесь, Naomi, мы здесь. We are here, guys. We are in Disneyland. Now let's have fun. Now let's go get some food, get some turkey leg. Միկի, ովն ես ուզում։ Ո՞րն ես ուզում։ Յու! Հեսա հանելու են, ռադ անեն։ Դուք չեք պատկերացնի, թե ինչ սիրուն է ամեն ինչ, ամեն անկյուն, ոնց որ իսկապես Disney-ի մուլտֆիլմից կադր լինի։ Գույները, հələ գույները մի հատ նայեք։ Երկինքը, տնակները, շենքերը, մեր Ռաֆոն, Ռաֆոն բա հələ։ Շնորհակալ եմ։ Հասկանում ես, դու ես գեղեցկացնում Disneyland-ը, հա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Օրոձի։ Մտնեմ հայկական պարեմ։ Ինչ չար ապուշ երեխեքից եմ։ Կամերաս կփչացնես, մի արա։ Իսկ դու պատրաստ ես տեսնել Disney-ի պալատը, Նաոմի։ Այն հսկայական պալատը, հա։ Տեսել ես երբևէ։ Տեսել եմ։ Քանի անգամ ես եղել Disneyland-ում։ Երեք։ 3 անգամ։ Նաոմի, դու 3 տարեկան ես ու 3 անգամ Disneyland-ում ես եղել։ Համով ա։ Կտաս մի հատ էլ ես դպստեմ մի հատիկ, հա։ Տալիս ես։ Վայ, ինչ համով էր, վայ, վայ, վայ։ Ամբողջ Դիսնեյլենդում այսենց հին մեքենաներ ա, ժողովուրդ, ինչպես բոլոր Դիսնեյի մուլտֆիլմներում։ Ինչպես տեսնում եք, իմ հետևում արդեն գտնվում է Դիսնեյի հանրահայտ պալատը, եւ հենց պալատի առջև գտնվում է Ուոլտ Դիսնեյի արձանը։ Այս մարդն է հիմնադիր, այ ինքն է հենց Ուոլտ Դիսնեյ ու ինքն է ստեղծել Դիսնեյ ասվածը։ Դուք չեք պատկերացնի փոքր ժամանակ ես ինչքան էի երազում ստեղ հայտնվել։ Առաջին անգամ Դիսնեյլենդում եղել եմ, երբ 11 տարեկան էի։ Ուրեմն վոկալի խմբում էի երգում ու մեր վոկալի խմբով եկել էինք Ամերիկա ու դուք իմ երջանկությունը պետքա տեսնեիք, որ ես առաջին անգամ տեսա Դիսնեյի այս պալատը։ Աշխարհի ամենասիրուն ու ամենահեքիաթային տեսարանն էր։ Եկեք հենց հիմա գնանք ու պալատի ներսով անցնենք։ Այ, մանկություն։ Օրինակ 6 տարեկան Կարոն կերազեր հիմա ստեղ կանգնած լիներ ու այս տեսարանը տեսներ։ Ժամանակն է մուտք գործելու պալատի մեջ։ Գնանք տեսնենք պալատի ներսը ինչ տեսք ունի։ Վստահ եմ, որ միշտ քեզ էլ է դա հետաքրքրել։ Ես էլ եմ առաջին անգամ տեսնելու։ Մտնում ենք։ Օրո, պալատի մեջ ենք մտնում։ Մտանք, մտանք։ Դուք հավատում եք, մենք հիմա Դիսնեյլենդի պալատի մեջ ենք։ Ահա այսենց տեսք ունի Դիսնեյի պալատի ներսը։ Եկեք շարունակենք բարձրանալ պալատի վերևը, տեսնել, թե վերևում ինչ կա։ Օրո, ոնց էր անունը, քնած ինչ։ Քնած գեղեցկուհի։ Քնած գեղեցկուհին, ճիշտ է։ Օրո, այս ինչ է։ Տեսար ինչ էր։ Պալատի ամեն անկյունում գտնվում է Դիսնեյի ամենասիրված մուլտֆիլմի հատվածը։ Ահա եւ վերջ։ Պալատից դուրս եկանք։ Պալատի ներսում գտնվում են բոլոր այն նոստալգիկ մուլտֆիլմները Դիսնեյի, որոնց տակ իմ սերունդը մեծացել է։ Թուրը նայ, պետքա փորձենք հանենք հիմա։ Այս սուրը։ Ձև չկա, պետքա հանեմ։ Չէ, փաստորեն ես թույլիկ եմ։ Բրավ, մենք թույլիկ ենք փաստորեն։ Հա, չգիտեի։ Մենք գայլուկից չենք վախում, չենք վախում։ Մենք գայլուկից։ Իսկ դուք արդեն գուշակում եք, թե ինչա իմ ձեռքում։ Դուք չեք պատկերացնի ինչ համով ա սա, հնդկահավի բուդ։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք։ Ախ, գնացինք։ Օր ինչ համով ա։ Ուրեմն այսենց պոկում ենք, խնդրում եմ ստեղ նայեք։ Եթե օրերից մի օր հայտնվեք Դիսնեյլենդում, ապա սա պարտադիր պետքա փորձեք։ Հնդկահավի բուդը կերանք, վերջացրեցինք, այ հիմա իմ տրամադրությունը էլ ավելի ա բարձրացել եւ ինչպես տեսնում եք, ես արդեն ունեմ նոր ընկեր, որի հետ էլ գնալու եմ ու նստեմ Դիսնեյլենդում տարբեր ատրակցիոններ։ Այժմ մտնում ենք այս հսկայական սպիտակ պալատի մեջ, որտեղ էլ հայտնվելու ենք հրաշքների աշխարհում։ Իսկ ներս ենք մտնելու այ այս նավակներով։ Դե ինչ, գնացինք։ Անուն մտածենք, ինչ կարելի է։ Կարպուխ։ Արա, ծովախեզգետնի հիշատակին անունը կդնենք Ստյոպ։ Ստյոպ։ Ո՞վ ա հիշում Ստյոպին, մի հատ գրեք մեկնաբանությունների բաժնում։ Որ ենք մտնում, Նաոմի։ Մենք արդեն գտնվում ենք տիկնիկների աշխարհում։ Հիմա կտեսնենք, թե ինչքան սիրուն ու հավես բաներ այստեղ կա։ Ողջույն տիկնիկներ, ողջույն։ Ապշած կողքերն է նայում։ Մետի սրա մեջ չէր արևս։ Ախ, մազմա, զեբր չեմ ուզում տենամ։ Վայ, եծինարո գնայի։ Վայ զեբրը։ Ասում է, վայ զեբրը։ Փիղը, Նաոմի, փիղը, նայ իրենը։ Ստիչը։ Չէ, բայց դու տեսար ով էր։ Դու նկատեցիր, թե ով էր։ Նկատել ես ով էր։ Սթիչը։ It's a small afternoon. Այ, վայ, վայ, մի արա, մի արա դեմքիս, վայ, վայ, վայ։ Ինչքան երեխա կա Դիսնեյլենդում, սաղ տխուր են, արա, սաղ։ Ասենք ես փոքր վաղ հայտնվեի Դիսնեյլենդում, աշխարհի երջանիկը կլինեի։ Այն երեխան iPad-ի մեջ խաղում է, օրինակ։ Հիմիկվա սերունդը չի ուրախանում ոչ մի փոքր բանից։ Ինձ փոքր ժամանակ մի հատ ծամոն էին տալի, աշխարհի երջանիկն էի։ Մի հատ ուրախ երեխա չկա, արա, դուք Դիսնեյլենդում եք, երեխեք, Դիսնեյլենդում, մի հատ ժպտացեք։ Այժմ կանգնել ենք ու պարադն ենք նայելու Դիսնեյլենդում։ Նայ, Միկի Մաուսը, նայ, Միկին եկավ, Միկի Մաուսը։ Մամա։ Պոպկորն ենք ուտելու։ Պոպկորն ենք ուտելու։ Էս ինչով է, աղով։ Պաներով։ Չէ, աղով, աղով։ Աղով, աղով, պոպկորն ենք ուտելու։ Ծանոթ բան է, ծաղրածու է ներսում։ Ի դեպ, ով է հավանել ծաղրածուների մոթելի վիդեոն, մի հատ էլ գրեք մեկնաբանությունների բաժնում։ Դու արդեն ունես պոպկորն։ Մի օր էլ եմ կրել։ 10-ից ինչքան ես գնահատում պոպկորնը։ Ավելի քո Այժմ մենք մուտք ենք գործում Միկի Թաուն։ Այստեղ ամեն ինչ Միկի Մաուսի թեմատիկայով է։ Միկի Մաուսի այս քաղաքը ստեղծվել է դեռևս մեր թվարկությունից առաջ 670-ական թվականներին, երբ որ Արշակ II-ը գալիս է գահակալման եւ փորձում է գրաւի Միկի Մաուսի այս թաղամասը։ Միկի Մաուսը բարկանում է, թե բա Արշակ II սխալ ես անում, սխալ ես անում, սա իմ տարածքն է, եւ ներս է գալիս Մինի Մաուսը։ Մինի Մաուսն էլ ծիպուկ, կին էակ։ Բայց այն ինչ պարզվում է, որ Մինի Մաուսը դավաճանում էր Միկի Մաուսին շապուհի հետ։ Բա էս ինչ հավես է։ Սաղ ջուր եղա։ Սաղ շալվարս ջուր եղավ։ Սաղ ջուր է, մի արա, հերիք է։ Մի արա, մի արա։ Հիմա ես եմ քեզ։ Մի արա, հերիք է։ Ուր է այս փոքրիկի ծնողը, ուր է։ Ծնողը չի եկել։ Ստյոպն էլ է թրջվել, այ։ Հիմա սենց ջրով ոնց են գնալու։ Բա ով գիտի։ Չգիտեմ։ Բա ով գիտի, ուր է այս երեխայի մայրիկը։ Մայրիկը չի եկել այսօր։ Լավ խաղացինք ջրոցի։ Ինչ ո՞վ է։ Հիմարությամբ զբաղվեցիր։ Ասում է, հա։ Էս էլ քո Մինի Մաուսի տունը։ Եթե դիտել ես Միկի Մաուսի մուլտֆիլմը, ապա երևի կհիշես, որ հենց սա է Միկի Մաուսի իրական տունը։ Այժմ ուր ենք մտնում մենք։ Միկի տուն։ Միկի տուն, այո, գնացինք։ Քանի որ Նաոմին հոգնած է, Նաոմին է պարկելու Մինիի կրավաթին, չէ՞։ Ես եմ պարկելու Միկի կրավաթին։ Չէ։ Ես, ես։ No։ Լավ, Ստյոպիկն է պարկելու, Ստյոպիկը։ Կամ էլ, կամ էլ։ Միկի կառավատը կա ներսում։ Գնացինք, գնացինք, արի, արի։ Միկի տուն ենք մտել։ Ես էլ եմ ուզում պարկեմ։ Լե, քսվում է։ Քսվում ես, արա։ Ամեն ինչ նենց է, ոնց որ իրական Մինի Մաուսի մուլտֆիլմում։ Եկեք ուրիշ բան ցույց տամ։ Մուլտֆիլմում էլ է նույն ձև, այսենց։ Խնդրում ստեղ նայեք։ Միացնում ենք գազը եւ այժմ եկեք տեսնենք Մինի Մաուսի սառնարանը։ Այո, բանի էլ է։ Սոկը բա։ Մեկին մեկ մուլտիկի պես է, սաղ։ Ոնց որ ես Միկին լինեմ պարկած։ Այո, լրիվ Միկին ես։ Թվում է, Միկին գիշերները ու ցերեկները ստեղ ա քնում։ Մինի Մաուսն է, նայ։ Հաջող արա Մինին։ Այժմ մտնում ենք Միկի Մաուսի տուն։ Նաոմի ջան, զոնտիկ ուզում եք։ Որ գույնն եք ուզում։ Սա Միկի Մաուսի աշխատասենյակն ա եղել, այստեղ ստորագրել է իր բոլոր թղթերը Միկի Մաուսը։ Այստեղ գտնվում է ամենաառաջին Միկի Մաուսի խաղալիքը։ 1932 թվականին ա ստեղծվել Միկի Մաուսը ու հենց այս տեսքն ա ունեցել ամենասկզբում։ Դու գիտես, որ էդի ամենաառաջին Միկի Մաուսի մուլտիկն ա այնտեղ։ Կոշիկը, էս կողմ քո կոշիկն ա, Նաոմի։ Եղավ քո հագով փաստորեն։ Նաոմի, էս ի՞նչ ա։ Լվացքի մեքենան եմ միացրել։ Էս ի՞նչ ա լինում, շարժվում ա, նայ։ Մամա, հիմա ես էս լվացքները հավաքեմ ու գնամ։ Օրա։ Լվացքները չեմ հավաք։ հավաքել։ Այս լվացքները չենք կարող հավաքենք։ Դե գնանք գոնե Միկին հանդիպենք, ասենք այ լվացքը հավաքի Միկի։ Ուրեմն սա այն գործիքն է, որը մուլտֆիլմի մեջ Միկի Մաուսը նվագում էր։ Ուրեմն միաժամանակ համ դաշնամուր է, համ թմբուկ է, համ էլ միաժամանակ հողային գործիք է։ Էդ ինչ ես անում, գիժ ես դու։ Հեսա մեզ կգան կհանեն ստեղից։ Դիսնեյլենդում հետևորդներիցս մեկին հանդիպեցի։ Դե բարև YouTube-ին։ Բարև ձեզ։ Բաժանորդագրվեք Կարոյի ալիքին, աշխարհի ամենալավ յութուբերն է։ Սեղ 1 միլիոնին բան չի մնացել, գնա բաժանորդագրվի։ Այժմ գնում ենք նստելու այս ատրակցիոնը։ Հուզանք հավես է լինելու Չիպ ի Դելի անվան ատրակցիոնն է։ Դրեցինք, ծալեցինք, գնաց։ Ինչ է կատարվում, ինչ եք անում։ Էսի գիտեք։ Չէ, հնդկական բանը չի գիտեմ։ Այս ատրակցիոնը նստելու եմ հետևորդիս հետ։ Պատրաստ ես։ Այո։ Սիրում ես արագ բաներ նստել։ Շատ։ Գնացինք։ Կմտածեի, որ Դիսնեյլենդում ինձ կտենաս, դու իմ հետ ատրակցիոն կնստես։ Չէ։ Որը սկսեց։ Ձեռքերը վեր, ձեռքերը վեր։ Ձեռքերը վեր, ձեռքերը վեր, ձեռքերը վեր, ձեռքերը վեր, օ։ Այսքան բան արա, էս ինչ կարճ էր։ Ուղիղ 45 րոպե կանգնել էինք այս ապուշության համար։ Ված կարուսել էր, մամա ջան։ Ես Ահա որ էր։ 53 տարեկանում որոշեցի նստեմ միացեց էմոցիաներս արտասել, բայց չստացվեց։ Չկար, էմոցիա չկար, շատ կարճ էր։ Ոչ մի էմոցիա չկար։ Ինչ ենք ուտում։ Միկիով մառոժնի։ Այժմ ես կփորձեմ ու անկեղծ ձեզ կասեմ, կարոժնին կհասնի, թե չէ։ Խնդրեմ, այս տեսքը ունի, հիմա կփորձենք։ Գնացինք։ Այ, քարա։ Չէ, իսկապես համով էր, բայց եթե համեմատում ես կարոժնիի հետ, մեկը կարոժնին հաղթում է։ Մի հատ նստենք հետ տանք, որ մենակ նայելով գլուխդ պտտվում է ու սիրտդ խառնում է։ Պատկերացնում նստես սա ինչ կլինես։ Կոնկրետ արդեն զգում եմ, թե էներգիաս ոնց է գնացել ու ոնց եմ հոգնել։ Ու ամեն մի ատրակցիոն նստելու համար ամենակիչը 1 ժամ հերթ է։ Ցանկանում եմ ձեզ պատմել մի քանի ապշեցնող փաստերի մասին։ Իսկ դու գիտես, Ռաբ, որ Դիսնեյլենդի հենց տակը կա շատ ու շատ թունելներ ու ահա որ մեծ քաղաք Դիսնեյլենդի չափ։ Էս ինչ է։ Էս կամերա է։ Բա ինչ ես անում։ YouTube-ի վիդեո եմ նկարում։ Էդ ինչ է։ Էդի գիտես ինչ է, նայ, որ հիմա ես նկարում եմ, մարդիկ կարան դնեն YouTube-ով նայեն մեզ ու ոնց որ մեր հետ ապրեն այն ամեն ինչը, ինչ որ հիմա մենք ենք ապրում, այ դա։ Հաջորդ տարօրինակ փաստը Դիսնեյլենդի մասին, որ այստեղ նույնիսկ սնունդի ուտելիքի հոտերն են ծրագրված, այսինքն դրանք իրական չեն։ Դիսնեյլենդի թիմը օգտագործում է հատուկ արհեստական հոտեր, որպեսզի մարդկանց անընդհատ սոված պահի եւ հնարավորինս շատ ուտելիքներ առնեն Դիսնեյլենդում։ Այո, օրինակ, պոպկորնի եւ մսերի հոտերը դրանք իրական չեն։ Մյուս փաստը Կարիբյան ծովի ծովահենները ատրակցիոնի մասին է։ Ուրեմն այստեղ կա նման ատրակցիոն, որտեղ կմախքի ռեկվիզիտների փոխարեն օգտագործված է իրական մարդու կմախքներ, իրական մարդու գանգ, իրական մարդու ոսկորներ։ Այն ժամանակ դեռ երբ նոր էր բացվել Դիսնեյլենդը, ավելի հեշտ էր իրական մարդու կմախքներ բերել ու դնելը, քան արհեստականը սարքել ու դնելը։ Դրա համար էլ Կարիբյան ծովի ծովահենների ատրակցիոնում գտնվում են այդ կմախքները եւ մինչեւ վերջ դրանք չեն հեռացրել այստեղից։ Ի դեպ, այսօր կգնանք եւ դրանք էլ կտեսնենք։ Արա, իսկական է էսա, նայ։ Ոսկիները հələ։ Հաջորդ փաստը Դիսնեյլենդի մասին, որ այստեղ կա գաղտնի գիշերային ակումբ, պատկերացնում եք, մանկական այգում գտնվում է գաղտնի գիշերային ակումբ, որտեղ մուտք գործելը ասում են, որ շատ թանկ է եւ այդ գիշերային ակումբը գտնելը շատ դժվար է եւ շատ քչերը գիտեն դրա մասին։ Հինգերորդ տարօրինակ փաստը Դիսնեյլենդի մասին, որ այստեղ ամենուր թաքնված Միկի Մաուսներ են։ Ուշադրություն, ավելի քան 1000 Միկի Մաուս այստեղ կարող ես գտնել։ Օրինակ, արձանների տեսքով, նշանների տեսքով, երբեմն Միկի Մաուսները այնպես են թաքցնում, որ դրանք չես կարող գտնել։ Մի խոսքով, 1000-ից ավել Միկի Մաուսի նշաններ կան ամբողջ այգով մեկ։ Վեցերորդ ու ինձ համար երևի ամենաապշեցուցիչ փաստը Դիսնեյլենդի մասին, որ այստեղ պաշտոնապես ոչ ոք չի մահանում։ Այսինքն, ենթադրենք, երբ մարդը գալիս է այստեղ, չգիտեմ, օրինակ, ենթադրենք սիրտը վատանում է եւ նա մահանում է այգում, ապա ոչ միտեղ դա չի գրանցվում եւ Դիսնեյլենդը չի հերքում դրա մասին, որ մարդ է այստեղ մահացել։ Այսինքն, եթե հիմա դու մտնես Google եւ այնտեղ գրես քանի հոգի է մահացել Դիսնեյլենդում, դու ոչ մի պաշտոնական բան չես գտնի, քանի որ այստեղ Դիսնեյլենդի ասելով պաշտոնապես ոչ ոք չի մահանում։ Տարօրինակ փաստեր, ինչ խոսք։ Ի դեպ, ինչպես հնդկահավի բդերը, Դիսնեյլենդը նաև հայտնի է իր թթու վարունգներով։ Եկեք փորձենք։ Ոնց է։ Թթու է։ Թթու է, բայց մի քիչ է թթու։ Այժմ Կարիբյան ծովի ծովահենների հերթի մեջ են։ Գնանք տեսնենք, թե ինչ ատրակցիոն է սա։ Հիշում եք, որ պատմում էի, որ իրական մարդու կմախքներ կան ներսում։ Նստած եք բոլորդ, լավ նստել եք, հա։ Նստել եք։ Մենք արդեն ներսում ենք, որ էս ինչ մութ է։ Այ ջուր եղանք, ամբողջովին ջրի միջով ենք գնում։ Արա ինչ հավես է։ Արա իսկական է էսա, նայ։ Փաստորեն այդ փաստը, որ ասում են գանգերը իրական մարդու գանգ է, նայ Ռաֆո։ Ոսկիները հələ, օրա։ Կարծես իրական ծովամարտի միջով անցնենք, ամեն ինչ ահավոր բնական ու հավես է սարքած։ Բոլորը մանեկեններ են ու այնպես բնական է սարքած, որ ընդհանրապես չի տարբերվում իրական մարդկանցից։ Ասենք պրոֆեսիոնալիզմը այ այսպես պետք է լինի։ Դու էլ ես այդպես կարծում։ Ինչպես տեսնում եք, բանտարկյալները համոզում են, որ շունը բանալին տա ու իրենք փախնեն բանտից։ Ուղղակի իդեալական ամեն ինչ բեմադրված։ Աստված իմ, էս ինչ նման է իրական Ջոնի Դեպին, մեկին մեկ նույն կերպարն են ստացել։ Ուղղակի ընտիր էր։ Փաստորեն օնլայն ճիշտ էր գրված, որ ներսի կմախքների մեծամասնությունը փաստորեն իրական մարդու կմախքներ է։ Նոր խաղալիքներ ունես։ Այո։ Էս ինչ լավն է։ Էս հետևի բանը դնում ես։ Արա խոսում է։ Հոգնել ես։ Ուզում ես գնաս տուն քնես։ Աչքից Նաոմի էներգիաներ ա սպառվել արդեն։ Բարի մի արագ։ Պրեցելները Միկի Մաուսի տեսքով։ Թաթախում ենք այս բաների մեջ եւ գնացինք։ Ուղղակի խմոր ա։ Ահավոր ա, ուղղակի ահավոր վատն ա։ Լավն է։ 10-ից 10։ Ես էլ եմ այդ կարծիքին անկեղծ։ Ահավոր ա, ուղղակի ահավոր վատն ա։ Իջի գնանք կալեսկան նստենք։ Ասում ա իջազրուկ գրկի։ Մի հատ իջի էլի։ Վերջը պտտվող բաժակները նստում ենք, մի հատ լավ սրտներս խառնի, գլուխներս վրա ու վերջում լավ հավեսով սենց ջիգյարով հետ տանք։ Մինչև պտտվող բաժակների մեջ նստելը իմ ձեռքում գտնվում է չուրոս, որը առաջարկում եմ հիմա փորձարկենք, որ հետո հավեսով հետ տանք։ Գնացինք։ Ջարի տարած խմորա վրան պեսոկ ու դարչին, ահավոր համով ա։ Գնացինք, գնացինք նստելու։ Հեսա պտտվելու ենք։ Պատրաստ ես։ De la taza. Y por favor, Գնացինք, պտտվում ենք Նաոմի։ Արա, լավ չեմ, գլուխս բռնում ա։ Հետս հետս խառնելու է։ Մեզնից հեռանում ենք, էլի։ Դուրս են գալիս։ Հեսա կանգնելու եմ գետնին, գլուխս վրա ընկնեմ։ It's okay, շատ բան։ Օր էս ոնց է գլուխս պտտվում։ Very good, yeah։ Էս մարդը իմացավ իսկական ինձ վատացել եմ։ Ուզում էին ինը մեկ-մեկ կանչեին։ 6 հոգի մարդ հավաքվեց։ Կրկին անվերջանալի հերթեր 1 րոպեանոց ատրակցիոնի համար։ Այս անգամ նստելու ենք հսկայական սառցե սարը, որը բավականին արագ ու հավես ատրակցիոն է։ Պատրաստ եք։ Գնացինք։ Ինչ ես անում, Ռաֆո։ Լսես։ Օր էս ինչ հավես է։ Օր տեսա։ Այդեն վերջում ջրի մեջ պարտադիր։ Արա հավես էր, բայց ոնց էր, հավանեցիր։ Էդ ոնց էր, էդ։ Հիասքանչ։ Մե հրաշք, մե հրաշք ատրակցիոն, մե ուրախություն։ Որ Դիսնեյը հայտնի է իր երեկոյան պարադներով, ամենահայտնի մուլտհերոսները շարժվում են այդ գլխավոր փողոցով ու շատ սիրուն է այս ամեն ինչը։ Հերթը հասավ Toys մուլտիկին, ես արդեն տեսնում եմ հեռվից գալիս են։ Այս մեկը ինձ թվում է լավագույնն է։ Ոնց որ իրական մուլտֆիլմի մեջ հայտնված լինեմ։ Դիսնեյի բոլոր պրինցեսաները մի վայրում։ Այս բոլոր մուլտֆիլմերի տակ ես մեծացել եմ։ Frozen-ն է գալիս։ Այս ինչ սիրուն է։ Աստված իմ, հրաշք է։ Հսկայական սառցե տնակ են սարքել անիվների վրա։ Ու ամեն մուլտֆիլմը այսենց իր հսկայական թեմատիկայով։ Դոնալդ Դաքը, Գուֆին ու Միկի Մաուսն էլ եկան։ Դիսնեյլենդի լեգենդները դե վերջում պետք է գային, չէ՞։ Այս ինչ սիրուն է։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, էս ինչ հրաշք է։ Նույն մուլտիկի մեջինն է, այս ինչ սիրուն է։ Պարադը ավարտվեց, այժմ այսեն շենքերի վրա լուսային ահավոր սիրուն ու հեքիաթային շոու է սկսել։ Ուղղակի հիանալի է, տեսախցիկը չի կարողանում փոխանցել այդ գեղեցկությունը, ինչ հիմա իմ աչքերն է տեսնում։ Ժողովուրդ, էս ինչ տպավորված եմ ես պարադից։ Ես սենց բան իմ կյանքում չէի տեսել։ Այսքան տարի է գալիս եմ Դիսնեյլենդ, անընդհատ, անկախ ինձանից բաց եմ թողել այս պարադը։ Բերանս ուղղակի բաց է մնացել։ Ինչպես տեսնում եք, պարադից հետո մարդկանց մեծամասնությունը արդեն գնում է Դիսնեյլենդից տուն։ Ի դեպ, ամեն օր Դիսնեյլենդ է այցելում 150,000 մարդ։ Պատկերացնում եք, հələ խնդրում եմ մի հատ քանակը նայեք մարդկանց։ Ասեղ գցելու տեղ չկա ուղղակի։ Ես պարտադիր ամեն հետաքրքիր վիդեոյիցս հետո այդ վիդեոյի հետ կապված խորհրդանիշ եմ գնում, տանում եմ ու դնում եմ ստուդիայումս ու Դիսնեյլենդից ցանկանում եմ այս Միկի Մաուսին առնել, տանել ու դնել ստուդիայից պահարանի վրա։ Ինձ թվում է շատ սիրուն է, բայց եկեք մի հատ էլ պտտվենք խանութը։ Հիմարություններով է զբաղված։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, ինչ մտքներով անցնում է Դիսնեյ մուլտիկների հետ կապված այս խանութում կա։ Որ էս ինչ հավես է այս մասը։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայ, գլուխս վրաց, ամեն ինչից ուզում եմ։ Սաղ մանկությանս մուլտֆիլմներն է։ Օրա, նայ ավտոյի մեջ։ Լստե։ Սես։ Չեմ կողմնորոշում որից վերցնեմ։ Հրաշք է ուղղակի։ Մանկությունը սա։ Սա էլ կվերցնեմ հաստատ։ Ոնց էր այսօր, վայելեցիր Դիսնեյը։ Ամենատպավորիչ պահը ո՞րն էր այսօր քո համար։ Պարադը։ Ավրորան չկար։ Ուտի եմ ես քո մռութը, Նաոմի։ Ոխ, ես հալվեցի։ Հուսով եմ վայելել ես այս սիրուն օրը ինձ հետ Դիսնեյլենդում։ Հուսով եմ փոխանցել եմ այն էմոցիաները, ինչը ես եմ ապրել այսօր այստեղ։ Ժողովուրդ, 1 միլիոնին բան չմնաց, չմոռանաս փոքրացնել ու միանալ ալիքին բաժանորդագրվելով։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։ La.